Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանն է ներկայացվում ազգային ժողովի կողմից առաջին ընթերցման ընդունված եւ կառավարության կողմից երկրորդ ընթերցման ներկայացված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որի համաձայն առաջարկում է պայմանագրային զինվորական ծառայության գրավչությունն ու շահագրգռվածությունը բարձրացնելու նպատակով ներդնել շարքային եւ սպայական կազմերի պարտադիր զինվորական ծառայությունից պայմանագրային զինվորական ծառայության անցման նոր համակարգ՝ Պաշտպան Հայրենյաց։ Ծրագիրը նախատեսում է շարքային եւ սպայական կազմերի պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով պայմանագրային զինվորական ծառայության անցնելու հնարավորություն, ծառայության ժամկետը սահմանելով 5 տարի։ Ինչպես նաև պայմանագրի ժամկետը լրանալու կամ առողջական վիճակի պատճառով ոչ պիտանի ճանաչվելու հիմքով ծառայությունից ժամկետից շուտ արձակվելիս, նրանց համար սահմանելով պատվովճար ստանալու իրավունք։ Պատվովճարի չափը նախատեսվում է սահմանել 5 միլիոն դրամ, որը ազատորեն տնօրինվելու է։ Պայմանագիր կնքած զինծառայողները ևս ենթակայեն լինելու ատեստավորման օրենքով սահմանված կարգով եւ դրական արդյունքների դեպքում նրանց հաշվարկվելու է իրենց պաշտոնի խմբի համար նախատեսված հավելավճարը։ Միաժամանակ պայմանագրի գործողության ընթացքում պայմանագրային զինվորական ծառայությունից հրաժարվելու դեպքում պայմանագրային զինծառայության ժամկետը չի հաշվարկվելու զինծառայողի պարտադիր զինվորական ծառայության ժամկետում եւ զինծառայողն ուղարկվելու է շարունակելու պարտադիր զինվորական ծառայության չծառայած մասը։ Ծրագրի ներդրմամբ դադարեցվում է նաև Պաշտպանության նախարարության կողմից նշված վայրում եւ պայմաններով շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայություն անցնելու ԵՍՄ ծրագիրը։ Սահմանվում են ծրագրի դադարեցմամբ պայմանավորված անցումային դրույթներ։ ԵՍՄ ծրագրով ծառայություն անցած զինծառայողների, ինչպես նաև 2020 թվականին տեղի ունեցած ռազմական գործողությունների հետևանքով զոհված զինծառայողների ընտանիքներին ծրագրով նախատեսված պատվովճարի գումարի այն է 5 միլիոն դրամ հատկացման եւ ազատ տնօրինման վերաբերյալ։ Հարգելի գործընկերներ, առաջին ընթերցմամբ ընդունման շրջանակներում օրենքի նախագծի վերաբերյալ ազգային ժողովի պատգամավորների եւ կառավարության կողմից առաջարկություններ չեն ներկայացվել։ Խնդրում եմ ընդունել օրենքի նախագիծը։ Շնորհակալություն, քանի որ առաջարկներ չեն ներկայացվել, հարցեր չեն լինի, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկուցման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում Պաշտպանության և Անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Արմեն Խաչատրյանին, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նախագիծը բավականին մանրամասն քննարկվել է և բավականին լավ լուսաբանվել է, և պետք է ասեմ, որ այս նախագծով առաջին ամենահամարձակ քայլն է կատարվում պրոֆեսիոնալ բանակի ստեղծման ուղղությամբ, և վստահ ենք, որ այս նախագծի ուժի մեջ մտնելուց հետո բազմաթիվ մեր զինծառայողներ ժամկետային ցանկություն կհայտնեն և կդառնան պայմանագրային ծառայողներ։ Պաշտպանության նախարարը բավականին մանրամասն ներկայացրեց և նախագծի բովանդակությունը ներկայացնելու կարիք կարծում եմ չկա, խնդրում եմ կողք քաղաքել այս նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, իսկ այժմ մտքերի փոխանակության համար